Varevrece Saysar heykele mimdatiki kırıçagi. Իսկ ի՞նչ կա, ի՞նչ դարներ կան տատիկի այգում, հայք կասես մեզ? Տեղծենի հեսը։ Այո։ Իսկ խնձորեններ որ տեղ են, կարող ես ցույց տալ։ Այո։ Ահա։ Իսկ դու գիտես այս կարմիր խնձորինին ինչ են ասում սրան։ Սա դեմիրճան տեսակի խնձորենի։ Էլ ինչ կպատմես այս այգից, ինչ տեսար դու այսօր։ Ես այսօր տեսա Ծիրանի ծառ։ Ուրիշ, էլ ինչ ծառ կար։ Մեզ դեղցի ծառ կարող ես ցույց տալ։ Այո։ Դե, արի գնանք ման գանք։ Ահա, դեղցենին, այո։ Կարո՞ղ ես, ինչպես, դու կարո՞ղ ես քաղել, հա՞։ Հայք, դե ցույց տուր, տեսնենք։ Ահա։ Լավ, շատ լավ, էլ ինձ ծառեր կան այգում, հայք։ Կան սալորենի։ Սալորենի, ես պոպոկի ծառ եմ մանգալի, ես չգիտեմ օրինակ պոպոկի ծառը որն է, կարո՞ղ ես մեզ ցույց տալ։ Արի գնանք ման գանք, հա։ Չէ, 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 այն հայք, սա բալենի, բալենի, այո, այս է պոպոկի ծառը, ընկուզենի, չէ, պոպոկ չէ։ Ընկուզենի, հայերեն, չէ, ավելի շատ, գնացինք։